Փաստն այն է, որ հենց Ռուսաստանն է մեզ թույլ տվել մտնել Լեռնային Ղարաբաղ։ Ադրբեջանի խորհրդարանի պատգամավոր Ադրբեջանի Միացյալ Ժողովրդական Ճակատ կուսակցության առաջնորդ Գուդրատ Հասանգուլիևը, ով համարվում է Ադրբեջանի կառավարության ոչ պաշտոնական ներկայացուցիչ, խոստովանել է, ոմանք մեզ քննադատում են, որ թույլ ենք տվել ռուս խաղաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում։ Բայց փաստն այն է, որ հենց Ռուսաստանն է մեզ թույլ տվել մտնել Լեռնային Ղարաբաղ։ Այս մասին Գասանգուլիևը հայտարարում է Մուսավաթ հեռուստաալիքի խորը վերլուծություն հաղորդման մեջ, որը վարում էր Մուսավաթ մեդիա խմբի ղեկավար Ռաուֆ Արեֆօղլուն։ Ադրբեջանի նախագահի ոչ պաշտոնական ներկայացուցիչը քննադատել է Ռուսաստանին թշնամի համարողներին։ Նա նաև հայտարարում է, որ շատ մարդիկ, այդ թվում հասարակ մարդիկ, վերլուծում են այդ գործընթացը։ Վերջերս ինչ-որ մեկն ինձ ասաց, որ ես ուրشادիր լսում եմ, թե ինչ են ասում որոշ մարդիկ հերոստատեսությամբ։ Ասում են, ինչու ենք Ռուսաստանն ուղարկել Ղարաբաղ, բայց մենք փաստորեն Ռուսաստանին չթողեցինք Ղարաբաղ։ Այլ Ռուսաստանը մեզ թույլ տվեց մտնել Ղարաբաղ և դրա մի մասը պահեց իր վերահսկողության տակ։ Նյութի աղբյուր Սլիմեյեմ։ Ռուսաստանը զորք է կուտակում Թուրքիայից 5 կիլոմետր հեռավորության վրա։ Ահա թե ինչու։ Ի Պանդակետը ԵՄ-ը գրում է. Իրավիճակը Սիրիայի հյուսիսում շարունակում է մնալ լարված։ Թուրքերը Ալ-Ռաքա նահանգում փորձում են գravel Այնիսայ նահանգը, իսկ ամերիկացիները ծավալուն մասշտաբով ավելացրել են իրենց ռազմական ներկայությունը Ալ-Հասաքա նահանգում։ Այդ պատճառով Ռուսաստանի Դաշնությունը ևս տարածաշրջանում ավելացնում է իր անձնակազմի և սարքավորումների քանակը։ Հունվարի 15-ին Ռուսաստանից նոր զորքեր են տեղափոխվել Ալ-Քամիշլի 7-ավակայան, որը գտնվում է Թուրքիայի հետ սահմանից 5 կիլոմետր հեռավորության վրա, ու ողջ M4 մայրուղու երկայնքով տեղակայել են զինվորականներին։ Այս ռազմավարական մայրուղին Հալեպը կապում է Իրաքի սահմանի հետ, անցնելով քրդերով բնակեցված Սիրիական հյուսիսային Անդիեփրատը։ Նոր ռուսական ստորաբաժանումները պետք է հուսալիորեն ապահովեն M4-ի երկայնքով խաղաղ բնակիչների և բեռների տեղաշարժը։ Շարունակական գնդակոծությունները ճանապարհը կաթվածահար են անում, իսկ Սիրիայի հյուսիսը մարդասիրական աղետի եզրին է։ Ռուսական զորակազմը պիտի օգնի տարածաշրջանում իրավիճակի կարգավորմանը։ Սոցցանցում հայտնվել են կադրեր, որոնք ցույց են տալիս Ռուսաստանի Դաշնության 8-հատիեզերական ուժերի Իլ-76 ՎՏԱ-ի ժամանումը Էլ-Կամիշլի։ 2019 թվականի աշնանից տվյալ քաղաքում 8-ավակայանը համարվում է Սիրիայում Ռուսաստանի Դաշնության 3-րդ հենակետը։ Մոսկվան անգամ պատրաստ է վարձակալել այն 49 տարի ժամկետով։ Նշենք, որ իրավիճակը սրվել սկսեց 2020 թվականի դեկտեմբերի 20-ին, երբ ջիհադիստներից բաղկացած թուրքամեծ զինված կազմավորումները Թուրքիայի զինված ուժերի աջակցությամբ Այնիսայի մերձակայքում սկսեցին հարձակումները քրդերի դեմ։ Սկսվեցին կատաղի մարտեր և դեկտեմբերի 28-ին Այնիսայի տարածքում անհապաղ հրամանով ռուս զինվորականները ամրապնդվեցին այդ դիրքերում, որից հետո իրավիճակը որոշ ժամանակ կայունացավ։ Հունվարի 12-ին Խմեյմին բազայից Այնիսայի էր ուղարկվել ռուսական զրահամեքենաների լրացուցիչ շարասյուն, լարված կետում տեղակայված զորքին աջակցելու համար։ Թուրքերը Հայաստանը վերցնելու են ներսից տնտեսապես, ինչպես արեցին Վրաստանի հետ։ Ներդրումներով Թուրքի կերպարը կբնաջնջեն ձեր ուղեղներից։ Երևան Ինֆոկետ.ru-ն գրում է. 2018 թվականին, ինչ ասացի, հաջորդ մի քանի տարվա մեջ իրողություն դարձավ։ Մարդիկ, անգամ ամենից մոտ հարազատները, ընկերները, ազգականները չէին հավատում ինձ։ Ասում էին, ամեն բան լավ կլինի։ Շատերը խուսափում էին իմ կանխատեսումներից։ Իրենց ու իմ տարբերությունը նրանում էր, որ ես հարցին մոտենում էի մասնագիտորեն ու իրավիճակը ստապ գնահատելով։ Նրանք, այդ թվում նաև շատ հանրային ու քաղաքական գործիչներ, սովորական մարդիկ, հույզի, զգայական ու սեփական տեղն ու դերը նոր իրողություններում իրացնելու առումով։ Ես իմ նման մի փոքր շրջանակ հակահեղափոխականներ ու պետականամետներ ճիշտ դուրս եկա։ Նրանք սխալ։ Հիմա 2021 թվականից սկսած ես ձեզ ասում եմ, այս պահին այս իշխանությամբ հայ-թուրքականի հետևանքը մեզ համար լինելու է ծայրահեղված։ Արդյունքում ունենալու ենք պետականազրկում, արտագաղթ, Հայաստանի վերացում, Արցախի անհետադարձ կորուստ, մեր տնտեսապես ոչնչացում։ Թուրքերը շատ խելացի են։ Իրենք ձեզ աղ ու հացով են դիմավորելու։ Էժան վարկեր են տալու, շինարարություն են սկսելու, աշխատատեղեր ստեղծելու, համալսարաններ բացելու ու մեզ գնելու։ Շատերին արդեն իսկ գնել են։ Պետք է հասկանալ, որ սա հակաթուրքականություն չի։ Ես հակամներով չեմ առաջնորդվում, դա հակամտածողական է։ Թուրքերը մտրակի ու բլիթի քաղաքականություն են վարում։ Իրենք երկիրը վերցնելու են ներսից տնտեսապես, ինչպես արեցին Վրաստանի հետ։ Այդպես նաև ավելի շահավետ է։ Հիմա վրացիները նոր-նոր են հասկանում, որ իրենք չեն իրենց երկրի տերը։
Թուրքերը չեն կարող Հայաստանի Հանրապետությանը ռազմական ուժով վերցնել, քանի որ կա ռուսական գործոնը։ Թուրքերը հայ-թուրքականին վաղուց ու լավ են պատրաստվել։ Արխիվներ են մաքրել Թուրքիի ու Հայաստանի Հանրապետության ցեղասպանության ժառանգների հետ հողային հարցերի ու իրավունքների հարցերը փողով ու կոմպենսացիայով լուծել ու շատ այլ քայլեր են ձեռնարկել։ Իրենք ներդրումներով Թուրքի կերպարը կբնաջնջեն ձեր ուղեղներից, հիշողությունից, քանի որ ձեր մեր մեծագույն մասը շատ ճկուն է եւ առաջնահերթ վաճառական, փողին մունատ։ Ու հետո երբ կա 10-րդ կետը, երկրի տեր է կդառնա։ Հայաստան վերցնելը հեշտ է, մի քանի միլիարդի բան է, մանավանդ եթե ունենք հանրային ու պետական քաղաքական էլիտաների այն վիճակը ու հանրային այն բարոյակիտությունը, ինչ այսօր կա։ Նշեմ նաև, որ ընթացքում ակտիվորեն հակառուսական միտինգներ ու տրամադրություններ կակտիվացվեն, Պերմյակովի քեսի նման մի հատ օպերացիա կկազմակերպեն, որ հեռանկարում 102-րդ բազան դուրս գա, որ ինչ որ մի փուլում նաև հնարավոր լինի ռազմական սցենարի գործարկումը Հայաստանի Հանրապետությունում։ Ադրբեջանցիների հերթական ստորքայլը, Best Times կետրոն գրում է։ Ադրբեջանցիները փորձել են վերացնել հայ հովիվից գողացված ոչխարների հետքը, հատուկ մեքենաներով տարածքից հեռացրել են տեղ համայնքի հովիվի ոչխարները, որպեսզի այլևս չկարողանան գտնել դրանց։ Հիշեցնենք, որ դեռևս հունվարի 13-ին ադրբեջանցիներն առևանգել էին Սյունիքի մարզի տեղ համայնքի 53-ամյա հովիվին Սուրիկ Մաթևոսյանին և իր ոչխարներին։ Հովիվը վերադարձվել էր հայկական կողմ ռուսական կողմի միջնորդությամբ, սակայն ադրբեջանցիները մինչ օրս հրաժարվում են վերադարձնել հայ հովիվի ոչխարները։ Փաստինֆոյի հետ զրույցում տեղ համայնքի ղեկավար Դավիթ Ղուլունցը հայտնեց, որ բանակցություններն այդպես էլ արդյունք չեն տալիս, հույսել չկա, որ ոչխարները կվերադարձվեն, ասում են չկան ոչխարներ, չեն էլ եղել։ Ինտլաչինից տեղեկացրին, որ մեքենաներ են բերել, որպեսզի բարձեն տանեն ոչխարները, հետքը կորցնեն, որ էլ չգտնվեն դրանք, ասաց համայնքապետը։ Դավիթ Ղուլունցը նաև հայտնեց, որ պատրաստվում են գրություն ուղարկել մարզպետարան, որպեսզի հովիվին փոխհատուցում տրամադրվի։ Մտածեցինք, մեկ շաբաթ էլ սպասենք, եթե որևէ տեղեկություն չլինի, նոր գրություն կուղարկենք մարզպետարան, որ հովիվին փոխհատուցում տան վնասի չափով, ասաց համայնքապետը։ Հավանականությունը մեծ է, որ 2024 կամ 2025 թվականներին կբռնկվի Արցախյան երրորդ պատերազմը։ Հայաստանի Հանրապետությունը պետք է պատասխանատվության առջև կանգնեցնի Թուրքիային և Ադրբեջանին, քանի որ Best Times կետրոն գրում է. Ադրբեջանը չի պատրաստվում բավարարվել Արցախյան երկրորդ պատերազմի հետևանքով և դրանից հետո հայկական տարածքների բռնազավթմամբ, այն նպատակ ունի Թուրքիայի օգնությամբ վտանգել հայկական պետականության գոյությունը։ Այդ մասին առաջին անգամ չէ, որ ահազանգում են հայաստանյան վերլուծաբաներն ու փորձագետները։ Միջդեռ անպատժելիության մթնոլորտը հնարավորություն է տալիս թուրք-ադրբեջանական տանդեմին ավելի բացահայտ խոսել այդ մասին բազմամակարդակներում, իշխանականից մինչև քաղաքական ու փորձագիտական շրջանակներ, մասնավորապես նախորդային Փարստոդեի փոխանցմամբ Օսման Քիզիհը տրված հարցազրույցում ամերիկաբնակ ադրբեջանցի քաղաքագետ Արեֆ Յունեսը նշել է, որ չնայած Իլհամ Ալիևը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետության պարտության հետևանքով պատերազմը ավարտվել է, սակայն մեծ է հավանակ որ 2024 կամ 2025 թվականներին կբռնկվի Արցախյան երրորդ պատերազմը։ Թուրք-ադրբեջանական նկարտումները սանձելու նպատակով առաջին հերթին Հայաստանը կարող է և պետք է պատասխանատվության առաջ կանգնեցնի այս երկու երկրներին գործած ռազմական հանցագործությունների համար։ Այդ իսկ պատճառով կան մի շարք միջազգային իրավական մեխանիզմներ, ինչն էլ կունենա ոչ միայն իրավական, այլև քաղաքական մեծ նշանակություն Թուրքիայի և Ադրբեջանի վրա ճնշումներ գործադրելու նպատակով։